Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ ենք մեր հրավերանդունելու և այսօր ասուլիսի գալու համար։ Գործը, որի մասին մենք այսօր պետք է ձեզ հետ խոսենք, թերևս հետպատերազմյան ժամանակաշրջանում ամենակարևոր, ամենահիմնական քրեական գործերից է, թեպետ մեկ քրեական գործի մասին ենք խոսելու, սակայն դա, չգիտեմ, իր կարևորությամբ երևի գեր նշանակություն ունի, քանի որ վերաբերում է Ադրբեջանի Հանրապետության կողմից Հայաստանի Հանրապետության նկատմամբ սանձազերծած ագրեսիվ պատերազմին և իր մեջ ներառում է 44-օրյա պատերազմի բոլոր դրվագները, բոլոր իրադարձությունները։ Կոնկրետ այն դրվագը, որով որ մենք իրականացնում ենք անձի պաշտպանությունը, վերաբերում է այդ կարևոր գործի թերևս էլի ամենակարևոր դրվագին, որի մասին մենք տևական ժամանակ չենք բարձրաձայնել, զուտ անվտանգային նկատառումներից ելնելով, սակայն այսօր ստիպված ենք դիմելու այս քայլին, քանի որ դրան մեզ հարկադրում են գործով տեղի ունեցող ապօրինությունները և անօրինականությունները։ Տեսեք, պատերազմական իրավիճակից հետո հիմնական հանրային դիսկուրսի մաս է դարձել այն հարցի քննարկումը, թե ով է հանդիսացել Արցախի Հանրապետության Հադրութի շրջանի Խծաբերդ և Հին Թաղեր գյուղերի հանձնման պատասխանատուն և 62 անձի գերեվարման պատասխանատուն, որոնց մեծ մասը դեռևս գտնվում են Ադրբեջանի Հանրապետությունում գերության մեջ։ Այդ մասին քննարկումներ տեղի ունեցել են բոլոր հարթակներում, փորձագիտական շրջանակներից սկսած մինչև մեծից մինչև փոքր, գրեթե բոլոր հարթակներում, և բոլոր կարծես թե փնտրում են մեղավորներ, սակայն քչերը գիտեն, որ ներկայիս իշխանությունը իդեմս իրապան մարմիների վաղուց արդեն գտել է այդ հարցի պատասխանը և գիտի, թե ով է մեղավորը։ Շատերը հավանաբար կարծում են, որ Հին Թաղերի և Խծաբերդի հանձնման և 62 անձանց գերեվարման մեջ մեղավորեն մեր քաղաքական կամ զինվորական իշխանության բարձրագույն մարմինները, օրինակ վարչապետ, չգիտեմ, պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, ՊԲ հրամանատար կամ գոնե կորպուսների հրամանատարներ, գնդերի հրամանատարներ, բայց իրականում այդպես չէ, իրապա մարմինները գտնում են, որ այդ ողջ գործի միակ պատասխանատուն, այդ պարտության պատասխանատուն ամենասովորական զորամասի, ամենասովորական գումարտակի շտաբի պետը, կոչումով փոխգնդապետ Արսեն Ղազարյանը, որը հիմա նստած է իմ կողքին։ Արսեն Ղազարյանը այն անձն է, որը ըստ իշխանության միակ մեղավորը և միակ պատասխանատուն է այդ գյուղերի հանձնման և 62 անձանց գերեվարման։ Իհարկե, իմ գործընկերները, Տիկին Խչյանը կներկայացնի իր կարծիքով գործի քաղաքական ենթատեքստը, իսկ պարոն Ղազարյանը կներկայացնի նաև գործի